Ռուսաստանում ազգությամբ հայ դեսպանները քիչ չեն։ Պարզվում է ապագա դեսպաններին էլ մեր հայրենակիցներն են պատրաստում։ Հենրի Սարդարյան, միջազգային հարաբերությունների պետական ինստիտուտի ՄԳԻՄՈ-ի կառավարման ու քաղաքագիտության ֆակուլտետի դեկան։ Ձեր կարիերան սրընթաց է, ամենաերիտասարդ դեկաններից մեկն է երևի ՄԳԻՄՈ-ի պատմության մեջ։ Ամենապատմության մեջ երբ է եղածա։ Եվ ամենաերիտասարդ քաղաքագիտության դոկտորը Ռուսաստանում։ Հենց Սարդարյանի ղեկավարած ֆակուլտետի մասնակիտություններով է ՄԳԻՄՈ-ն դասվել աշխարհի 10 լավագույն համալսարանների շարքին։ Կառավարման և քաղաքականության ֆակուլտետը այսօր ամենամեծն է ՄԳԻՄՈ-ում և բոլոր ցուցանիշներով գրավում է առաջին հորիզոնական։ Դիտեք Կիրակի ժամը 23-ին։ Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։